ադրբեջանական կողմը 3-3-ից փակել էր Կապան Գորիս ճանապարհ հատվածը եւ ռոպեներ առաջ էր մարդու իրավունքների պաշտպանն է տեղեկացնում, որ ադրբեջանական զինված ծառայողները փակել են նաեւ Սյունիքի մարզի Գորիսից որոտան տանող ճանապարհը։ Դուք ինչ տեղեկություններ ունեք, ինչ իրավիճակ է հիմա այդ ճանապարհ հատվածներում եւ ինչ աշխատանքներ են տարվում, որպեսզի մեր ճանապարհները բացվեն։ Այսպես ես հարց տեղեկություն չունեմ, ճիշտ ասած, բայց համապատասխան կարուստերը մեր ռուս խաղաղապահների հետ միասին զբաղված են այդ խնդիրը լուծելու, որովհետև եթե ուշադրի եղել եք, վարչապետը իր եզրափակիչ ելույթում կառավարության ծրագրի քննարկման հետ կապված անդրադարձավ այդ հանգամանքին, նշելու, որ ադրբեջանական կողմը ասում է իբրև թե մեր կողմից մեր քաղաքացիները դանակահարել են իրենց զինվորականներին և այդ պատճառով առաջացել այդ կոնֆլիկտային իրավիճակը։ Հիմա մենք տեղյակ ենք նաև, որ ճանապարհ հատվածի որոշ դրվագներ անցնում են ադրբեջանական հողով, այսպես ասած պայմանական ասած ադրբեջանական հողով, դեռ չշգրտված չի, ինդիկատիվ ունենալով խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի սահմանները։ Եվ հետևաբար իրենք թույլ են տվել իրենց այս, ոնց ասեմ, անօրինական ինչ-որ իմաստով գործողությունը, որովհետև անկախ ամեն ինչից, որ ճանապարհի մի հատ որոշ հատվածներ կտրվում են, եթե նույնիսկ կտրվում են ադրբեջանական հողում, ապա ըստ երկու պայմանավորվածությունների պետք է ճանապարհը լիներ բաց հանցանելի։ Ես կարծում եմ, որ մինչև երեկո դասը կլիցվի։ Դուք դեռ եկեք, որ Գորիսից որոտան ընկնող այդ հատվածներ են փակել ադրբեջանցիները։ Ոչ, այդ բացի ես տեղյակ չէի, ես ձեզանից։ Պան Աղազարյան, նոյեմբերի 9-ի այդ հայտնի ներողություն ստորագրության, հա, այդ փաստաթղթի մեջ ասվում էր, որ երկու կողմը, հա, կամ հոն այնտեղ, որտեղ որ ավարտել են ռազմական գործողություններ, այսինքն առաջ քայլ չպետք է արվի։ Ինչու են հիմա ադրբեջանական կողմը պարբերաբար արդեն Հայաստանի սուվերեն տարածք մտնում, ինչու չենք մենք սրա դեմ նառնում կամ ինչու չենք կանխում այս գործողությունները։ Չէ, այնպես չի, որ մենք դա դեմը չենք առնում, ուղղակի մեր նոր բացված պատերազմից հետո նոր բացված սահմանների երկայնքով չեն մեր զինվորական ծառայությունները չեն հասցել անհրաժեշտ կահավորում իրականացնել և վերահսկողություն սահմանել ամբողջ սահմանի երկայնքով, և ադրբեջանցիները օգտվելով այդ հանգամանքից որոշ տեղերում, ասենք, թույլ են տվել այդ կամայականությունը մի կողմից, մյուս կողմից շատ դժվար է, երբ որ իրեն գալիս են այսպես կշված անարքել քայլելով ինչ-որ իմաստով անզեն և տեղակայվում են որոշ տեղերում, դու դրանով պատասխանես զենքով, դա կարող է պատահել որոշ իմաստով խնդիրներ առաջացնել։ Եվ հետևաբար ստեղ պետք չի, և ես չեմ էլ բացառում, որ իրենք ոչ թե շփոթվել են, այլ սադրում են, և չեմ բացառում, որ ձեր նպատակն է հետապսադրակի նպատակ են հետապնդում, որպեսզի մենք ինչ-որ քայլ անենք, իրենք էլ փորձեն ինչ-որ քայլ անենք։ Նպատակն է առաջ գալ, թե լարվածություն ստեղծել։ Նպատակը լարվածություն ստեղծելը, որովհետև այսպես թե այնպես, երբ որ այս խաղագործընթացները ավելի ու ավելի ամրապատվեն, իրենք անպայման դուրս են գալու այդ իրենց զբաղեցրած տեղերից, ինչի մասին որ մենք տեղյակ ենք այս պահին։ Նկատի ունեք Սերբլեջի տարածքը Գեղարքունիքում, որ առաջին այդ վստահությունը ձեզ որտեղից է եկել, այսինքն ինչով պայմանավորված են նրանք դուրս գալու, ինչ հանգամանքներից ելնելով։ Վստահությունը այնտեղից, որ այսպես թե այնպես նախ այդ քայլերը, որ կատարվում ադրբեջանի կողմից, բացի ստադրանքի նպատակը, մյուս կողմից նաև իրենք ցանկանում են իշխանությունները ռազմաքաղաքական ցանկանում են կերակրել իրենց հասարակությանը, որ տեսեք, որ մենք սենց ենք, մենք ուժեղ ենք, մենք կեսպաները կարանք անենք, որովհետև իրենք վերջին հաշվով իմ խորին համոզվում գողջ են պատերազմի արդյունքներից, բայց մեր իշխանությունների քաղաքական և ռազմական իշխանությունների հավասարակշռված կավասկի արդյունքում և միջազգային նաև կազմակերպությունների ճնշման տակ, ինչպես նաև Մինսկի խմբի աշխատանքի արդյունքները մտածել է գլուխ։ Եվ ստեղ, բայց դա շատ չի նշանակում, որ մենք պետք է անընդհատ թույլ տանք նմանատիպ բաներ, սա մեր բացն է, մեր սխալն է եղել,
ուրիշ բան չենք հասել, բայց դա մեր սխալն է եղել, եւ դա մենք պետք է ընդունենք, եւ հետեւաբար պետք է գիշերները չքնել, որպեսզի այդ սխալները կրկնելու հնարավորություն չլինի։ Իսկ կոնկրետ դուրսկապան հատված որոշ ճանապարհի որոշ հատվածներում իրադրությունը այնտեղ այնպիսին է, որ պետք է անմիջական ռեակցիա տալ, որովհետեւ ասեցի, որ այդ գծված վիճահարույց հատվածներն են։ Պարոն Ղազարյան, 3 ամսից ավելի է հակառակորդը Գեղարքունիքի և Սյունիքի հատվածով մտել է Հայաստանի ինքնիշխան տարածք։ Հիմա էլ այսպիսի միջադեպ է եղել, մենք գիտենք, որ պարբերաբար են այսպիսի դեպքեր լինում, սա առաջին դեպքը չի, այսինքն ինչքան պետք է հայ ժողովուրդը սպասի, որ ինչ-որ հարց կլուծվի, կամ ինչին ենք մենք սպասում։ Չէ, մենք չենք սպասում, մենք զուգահեռ մենք մի քանի ուղղություններով ենք աշխատում։ Ինչու չենք կարողանում հակառակորդին մեր տարածքից հետ քաշել։ Դե այնտեղ, որտեղ որ ռուս խաղաղապահներն են կանգնած, մասնավորապես ռուսական ճանապարհի հատվածներում, դա երկու կողմից պայմանավորված մի գործընթաց է, որի պատասխանատու նաև իր պատասխանատուն վերցրել է ռուսական կողմը, եւ հետեւաբար մենք պետք է այդ խնդիրները լուծենք իրենց հետ, ռուսական կողմի հետ։ Այո, ստացվում է, որ նրանց մեղավորությունը կա, որ այսօրվա այս իրավիճակն ունենք։ Չէ, ոչ թե մեղավորությունը կա, դե գիտեք ինչ, եթե հիմա եկել են մի քանի զինվորական մտել են կանգնել են ճանապարհի մեջտեղ, ասել են մեր տղային վիրավորել են, մենք այստեղից դուրս չեն գա, դու իրական մեր ներողություն քաշեն եւ այլ եւ այլ, ռուսական կողմը չի հանի ավտոմատները եւ սկսի կրակել։ Պետք է մա պարզ ինչ ա եղել, ինչ չի եղել, նաեւ նույնիսկ ճշտեն, եթե քսի դեպք ա եղել մեր կողմից, համապատասխան իրավական ընթաց կստանա, որ խոստանան, որ համապատասխան իրավական ընթաց կստանա, եւ այդ ճշմարտ տակ արդեն դուրս կգա։ Այդպիսի բաներ, այդպիսի կոնֆլիկտներ շատ երկար են լինելու մեր մոտ, մեր Ադրբեջանի միջև շատ երկար ժամանակ արել, մենք պետք է սա նայենք ինչ-որ իմաստով ըմբռնումով, այդ բառը ճիշտ է տեղին օգտագործել, ըմբռնումով մոտենանք, որ եւ չտրվենք ուրիշ զգացողությունների լինելու է, դեռ երկար ժամանակ։ Այսինքն հասարակությունը պատրաստ լինի, որ նման միջադեպեր էլի կլինեն, եւ մասնավորապես այն տարածքների մարդիկ, որոնք ստիպված են, հա, չգիտեմ, Թուրքի հարևանությամբ ապրել, գոնե։ Դե, գիտեք ինչ, մեր սամար եթե նայք, ամբողջը Թուրքի հարևանությամբ է, եւ մենք չենք կարող թուրքերին խնդրել կամ ադրբեջանցերին խնդրել, ասել մենք ձեզ խնդրում ենք, այս սամանը որ կա, սամից 20 կիլոմետր այն կողմ ապրեք, որ մենք ձեզ չտեսնենք, հնարավոր չէ։ Մենք պետք է մեզ պաշտպանել իմանանք։ Այո, մենք պետք է մեզ պաշտպանենք, մենք պետք է ամրացնենք մեր սահմանները, ուժեղացնենք, հզորացնենք մեր բանակը, որպեսզի մեր ճշնամական հարևանները, այս պահին ճշնամական հարևանները իրենց ցույց տան մնացիք ազատություններ։ Հիմա հարցս հետևյալն է, 3 ամսից ավել են նրանք մեր տարածքում են, ի՞նչ քայլեր են ձեռնարկում, ինչու՞ չեն հասնում նրան, որ նրանք այլևս այստեղ չեն։ Քայլեր արվում են, Արտաքին ուժերի նախարարությունը եւ մեր մյուս կառույցները աշխատում են այդ ուղղությամբ, բայց դա նորից եմ ասում, մի ժամը խնդիր չի, մի րոպեվա խնդիր չի, եւ այնտեղ 10-20 հոգի մարդ չէ, որ դա թևներից բռնենք, տանենք կարտում ստելու չէ շրջակայքում, դա ձեն մի քանի հարյուր մարդ է, եթե չեմ սխալվում։ Հետևաբար դա հազարից ավելի անգամ է ստուգել ներկա։ Ես հստակ չեմ կարող ասել։ Իսկ ինչու սկզբան է, պարոն Ղազարյան, ձեզ համար հասկանալի է, ինչու ի սկզբան է նրանց դեմը չառան, էլի, քանի որ մտնում են Հայաստանի սուվերեն տարածք, եւ ինչու օրինակ գրանկելու հրահանգ չէր տրվել, դերեվարելու չէ։ Չէ, չէ, այդ բան այդ խոսքերը մի ասեք, գրանկելու հրահանգ չի տրվել, դերեվարելու հրահանգ չի տրվել, գրանկելու հրահանգը անզեն մարդու վրա կարելի չկրակել, նույնիսկ ճշտամու վրա, բայց այսպես կոչված նույնը գերեվարեն, այլ հայերեն բարոյն դարձել են կարելի բանասաջրջած, այսինքն հայերեն բարոյն ժամանակակարապես արևանգ է, չէ, արևանգ է, այլ եկելնա մուսամանը, այսպես ոչ թե ձերփակալ ես, էլի ոչ թե գերեվար ես, այլ ձերփակալ ես, ու ես գնում ինչ է մասնախոսքը, բայց ես ինքս սկզբում ասեցի, որ սամաների միաժամ մեկօրյա հսկայական սահմանների բացման արդյունքում, ազատ սահմանների արդյունքում մենք չենք հասցրել բոլոր տեղերում գահավորել, եւ այդտեղ եղել է բաց հատվածներ, որտեղից իրենք անցել են, դա չպետք է դրանից համաշխարհային պատերազմ սկսվի գրածքով։ Պարոն Ղազարյան, հիմա Սյունեցին կամ Գեղարքունիքցին ո՞նց վստահ լինի, որ այսպիսի միջադեպեր չեն լինի, եւ վաղ այդ իրավիճակում X քաղաքացին չի։ Այսպիսի միջադեպեր լինելու են միջև չստորագրվի խաղաղության պայմանագիր։ Խաղաղության պայմանագիրը որ ստորագրվի, այլ այսպիսի միջադեպեր կլինեն։
Kamas kamas kıçanan dırak. İnçuk renen bizi mücadepir. Burada bir es komitselen komitsel martik korsurilen inen harazat ne diyin. Kara pahita karabata işin lokal barnakum lini yev ansankali asenk monetarin. Mik dan peki patas dedin. Şkanet savali ya. Ama bu rasen vağın çe müslüm vani samanere betona pat pagamelu yevuşmet şarşilin da hınar uçşi. Եվ հետեւաբար պետք է մենք պատասխանենք։ Ասացիք, որ այսպեսի բաներ կլինեն, միջև խաղաղության պայմանագիր չկնքվի, այսինքն Ադրբեջանը միտումնավոր է անում, որ մեզ տանի խաղաղության պայմանագիրը կնքելու։ Չէ, խաղաղության պայմանագիրը կնքելը այդքան հեշտ գործ չի, այդքան հեշտ բան չի, ինքը ոչ թե միտումնավորանում է, որպեսզի բանակցային գործընթացում ճշմարիտ գործադրի մեր վրա։ Դες մենք հասկանանք, եւ ձեր ժողովուրդը ձեզանից կդժգոհի։ Եթե ուզում եք, որպեսզի բանը չլինի, եկեք տենակ ինչ են կանամ։ Այդ հա ճշմա որպեսի բանակցային գործընթացում առավելություն ունենա, բայց մեկ էլ ճշմամ չպետք է ընդարկեն խնդրելով ժողովրդին, որ այս երևույթներին մի քիչ ուրիշ ձևով նայի։ Դուք ինչ եք կարծում անձամբ խաղաղության պայմանագրի շուրջ։ Ես կարծում եմ, որ բանը խաղաղության պայմանագիրը շուտ չի կնքվի։ Կարող է կնքվել միջանկյալ պայմանագիր, դեպի դագնացող, Եվ միջև սահմանները չճշգրտվի, չսահմանազատվի, խաղաղության պայմանագիրը չի կնքվի։ Այսինքն միջև բանակցություններում բանակցությունները հստակ չլինեն դելիմիտացիայի և դեմարկացիայի շուրջ, խաղաղության պայմանագիրը կնքելու մասին Հայաստանը չի մտածել։ Իհարկե չի մտածել։ Կլինեն 1-2-3 փաստաթղթեր այդ ճանապարհին, միջև վերջնական պայմանագիրը կնքելու խաղաղության, բայց առանց այդ ձեր ասած խնդիրների լուծման, դելիմիտացիա եւ ճշգրտության ճշգրտում սահմանազատումը եթե չլինի, ապա բանը ինչ փաստ է։ Իսկ խաղաղության պայմանագիրը ինչ է իրենց ենթադրում։ Ինչ ենք մենք հասնելու։ Խաղաղության պայմանագիրը դա մի փաստաթուղթ պետք է լինի, որտեղ երկու երկրները համար հստակ է սահմանները, պարտավորվածություններ լինելու, որ չխախտեն, պարտավորվածություններ լինելու, որ խաղաղ բնակիչները կարող են պատահել պատահաբար հայտնվել այստեղ, այնտեղ, դա չդիտարկվի որպես բան, այլ փոխադարձաբար համագործակցության արդյունքում այդ հարցերը լուծվի, տեղի ունենան սահմանային միջադեպեր քաղաքացիների մեջ, հանցագործության նույնիսկ մակարդակի, եւ այդ խնդիրները պետք է լուծվեն այդ ճանապարհով, ինչպես նաեւ փորձեն, դրանից հետո նաեւ փորձեն ճանապարհների ապահովության խնդիրը լուծել եւ այլ եւ այլ, այդ գործընթացը որը միևնույն է գործ չի։ Այի խոսում եմ, որ պետք է Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչի։ Ես երբեք որպես քաղաքացի, նաեւ որպես պատգամավոր, ես չեմ կարծում, որ ես դիվանագիտ չեմ, հանգած եթե որևէ դիվանագիտական դիվանագիտությանը ոչ հանիր բարամատեր կոգավորություն նախորդ ներողություն եմ խնդրում։ Ես երբեք որպես քաղաքացի Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ կապված խնդիր չեմ ունեցել։ Իսկ խնդիրը կայնում է այլտեղ։ Արցախի մեր հայրենակիցները ուզում են ապրել անկախ, ազատ, որովհետև ժամանակը պատմությունը ցույց է տվել, որ իրենց համատեղ ապրել ադրբեջանցիների հետ անհնար է, և ադրբեջանական կողմի համար, և մեր կողմի համար։ Հետևաբար իրենք օգտվում են ազգերի ինքնորոշման սկզբունքից։ Ազգերի ինքնորոշման սկզբունքը և տարածքային ամբողջականությունը իրար հակադրելը անիմաստ է, անիմաստ։ Դրանք երկու տարբեր բաներ են։ Մենք տարածքային, ես եմ կարծում, այդպես տարածքային ոչ մի խնդիր չունենք Ադրբեջանի հետ, մի կողմից, մյուս կողմից էլ Արցախի ժողովուրդը ինքնորոշվել է, ուզում է ազատ և անկախ ապրի, մենք էլ, քանի որ իրենք մեր հայրենակիցներն են և համատաբար փոքրաթիվ են այնտեղ, մենք իրենց անվտանգության երաշխավորն ենք։ Դուք ասացիք տարածքային, Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ խնդիր չեք տեսնում։ Ես չեմ տեսնում։ Ես որևէտեղ ես չէ կարա պատասխանտամ, ասենք դիվանագիտական կորպուսի փոխարեն։ Ասենք օրինակ հիմա Շուշին հադրութի հետ կապված դուք խնդիրներ չեք տեսնում։ Շուշին հադրութը, ես ասում եմ, դա Լեռնային Ղարաբաղի հանրապետության մեջ է, որի ժողովուրդը անկախացել է, ոչ չեմ տեսնում, այդ տեսնում եմ խնդիր։ Ես դա համարում եմ որպես մի ժողովրդի
ժողովուրդ, որը ցանկանում է ինքնորոշվել։ Ոնց որ Ադրբեջանը ինքնորոշվեց սովետականությունից դուրս եկավ, ոնց որ Հայաստանը ինքնորոշվեց սովետականությունից դուրս եկավ, ոնց որ Ռուսաստանը ինքնորոշվեց սովետականությունից դուրս եկավ, այնպես էլ Արցախը ինքնորոշումը դուրսեկավ Ադրբեջանի կազմից։ Դա է հատկանշումը։ Եվ Շուշին եւ Հադրութը դրա նշած հետ ինքնավար մարզի մեջ են։ Պարզապես նրանք Շուշին եւ Հադրութը հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ է, համարում է օկուպացված տարածքներ։ Դրա համար հարցը հենց այդ մասով է ուղղված, որ հիմա այդ օկուպացված տարածքները մենք պետք է այդ մասով տարածքային ամբողջականություն ճանաչենք, մենք պատրաստ ենք տարածքային ամբողջականություն ճանաչել, երբ Շուշին եւ Հադրութն են նրանց վերահսկողության տակ։ Տարածքային ամբողջականությունը ես դուրս եմ ասում, դա այն բանն է, ազգերի ինքնորոշման սկզբունքը լրիվ այլ բան։ Հադրութը եւ Շուշին եղել են Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կազմի մեջ։ Հիմա այստեղ արդեն, որ հիմա Արցախը բսկտված է, այսպես կոչված, Միսկի խմբի շրջանակներում մենք ինչ, այսպես կոչված, մեզ նպաստ պանել կարող ենք արձանագրել, դա ցույց կտա ժամանակը։ Հիմա այս բանը ես դրա մասին չեմ կարող ասել եւ նաեւ հարմար չեմ գտնում։ Պարոն Ավազարյան, տեսեք, արդեն տավուշում են ռուս սահմանապահները, համենայն դեպս գնացել են այդ տարածքներ են փնտրել, որպեսզի ուղեկալներ տեղադրվեն, եւ միայն ոսկեպարի մասին չէ հա խոսքը։ Ինչ է համարում ռուս սահմանապահները գնում տավուշ, ինչ խնդիրներ կա։ Այն հանգամանքների իրողության պայմաններում, որ ըստերության Թուրքիան եւ Ադրբեջանը հայտարարում են, որ իրեն գրեթե մի պետություն են համարյատել, ունեցել ռազմականի մաստով, ապա հաշվի առնելով Հայաստանի և Ռուսաստանի երկկողմ հարաբերությունը, ինչպես նաև ԱԲԿ-ի շրջանակում ունեցած փոխադարձ պարտավորվածությունները, ապա ես կարծում եմ, որ նմանատիպ միջոցառումները այդքանով պարտալոս չպետք է երևան։ Ձեր ֆրակցիայից Վահան Ղալումյան ասում էր այնտեղ ադրբեջանական անկլավներ կան, դիքել եք այդ կարծիքը դիսում կա։ Ձեր Ղալումյանը դա չի ասել։ Երկու անգամ հաստատել է իր խոսքը։ Լավ, կան գյուղեր, կան այնտեղ տարածքներ։ Ես կարծում եմ, հետևյալը, կարող եմ ասել հետևյալը, որ Հայաստանի, խորհրդային Հայաստանի տարածքում եղել են բնակավայրեր, որոնք պատկանել են Ադրբեջանական Հանրապետությանը, ինչպես նաև Ադրբեջանի Հանրապետությունում եղել են բնակավայրեր, որոնք պատկանել են Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այստեղ պատկերը գրեթե սիմետրիկ է, գրեթե սիմետրիկ է, մի քանի քառակուսի կիլոմետրի տարբերությամբ, եւ հետեւաբար այս հարցը ցանկացած բայի առաջանալու դեպքում դառնում է սիմետրիկ հարց, եւ սա պետք է լուծվի, ասենք ոչ թե լուծվի, այլ ավելի ճիշտ ամրագրվի հենց այդ սահմանների ճշգրտման եւ սահմանազատման խնդիրները լուծելու ճանապարհին։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունը գլոբալ է, այսպես ասած, տավուշում մասնավորապես կան այդպիսի տարածքներ, անուններ կտակ։ Ես տավուշում չեմ կարող ասել, բայց մեր մարզում ես գիտեմ, Արարատի մարզում, ես տավուշի բնակավայրեր բոլորը չեմ ճանաչում, որ կարող եմ ասել, թե որը ինչ, բայց Արարատի մարզում Տիգրանաշենը ժամանակին, խորհրդային ժամանակ եղել է Նախճեվանի, ասենք, ինքնավար մարզի մեջ Տիգրանաշենը, բայց հիմա Տիգրանաշենը Հայաստանի Հանրապետության կազմում է։ Եվ վերջին հարցը, պարոն Աղազարյան, դուք երեք ձեր ելույթում անդրադարձաք նաև Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանին, եւ այսպեսի մի հայտարարություն արեցիք, թե Էրդողանին ինչ իրավունքով եք միջազգային հանցագործ համարում։ Դուք չեք համարում Էրդողանին միջազգային հանցագործ, եւ ինչու՞ չեք համարում նրան հանցագործ։ Ես ասում եմ, որ Էրդողանի հայ-ադրբեջանական կոնֆլիկտի ժամանակ Ադրբեջանի ղեկավարի հետ միասին թույլ են տվել քայլեր, որոնց արգելույթ կարելի է ներկայացնել որպես միջազգային հանցագործության տերորիզմի նույնիսկ ակտեր։ Ես ինդիկատում եմ վարսկանների մեծականակ կազմով հայ-ադրբեջանական կոնֆլիկտին մասնակցության բերելը, արգելույթ։
İsk eset ինչի ասեցի պարոն Վարդավանյանին, որտեղ պարոն Վարդավանյանը իրեն հատուկ իրացիկ ոչով երբ որ ներկայացնում էր եւ մեզ դասեր տալիս, թե ինքը երբեք իրեն թույլ չի տա այսքան հարցի հետ կապված խախտել իրավական հարցի հետ կապված խախտել ամենուսան կարգաված մարդկանցը եւ մեզ երբ կորչի անում որ մենք լինենք այդպեսին, հետո էլ գալիս եմ ինչ խոսքի վերջում պաթետիկ տոնով ես Էրդողանին համարում եմ միջազգային հանցագործ, տղակաստել ու նատիկները ասի, որ Էրդողանը միջազգային հանցագործը։ Բայց դու տասնուկարը, երեկ ուբերը ուրիշ բան էիր ասում, որ դու երբեք կանխարգակատը չես խախտի, ես Էրդողանի պաշտպանը չեմ, բայց ինքը պետական այլ է, պետական այլ, բարձրաստիճան պետական այլ, և պարտավորը հետևի նաև իր խոսքին, ինքը պետք է ասի, ես գործընթաց եմ սկսում միջազգային դատարաններում, Էրդողանի և Ալիևի նկատմամբ, այսպես ես իր դրվագներով, այսպես իրավական գործընթաց սկսելու համար, թող այնպես ասի, բայց թող անվանի, ես դեմ չեմ, որ ամեն, թող ինքը անվանի, բայց ինքը իր խոսքի մեջ, իր այն հատուկ ոճով, դաստալու ոճով, որ խոսում է եւ 3 րոպեվա ընթացքում իրեն հակասում է, ես ընդամենը այդ դրվագով եմ իրեն հակադարձել։ Շատ լավ, իսկ դուք անձամբ ձեր կարծիքով Էրդողանը միջազգային հանձնաժողովը։ Ես կարծում եմ, որ Էրդողանը եւ Ալիևը, նույնիսկ նոր ասացի, Էրդողանը եւ Ալիևը հայ-ադրբեջանական պատերազմի ժամանակ թույլ են տվել քայլեր, որոնք արդյունավետ պարլամենտ տարել միջազգային տերորիզմի հանձնաժողովը։ Արդյունավետ բառը ասում եմ։ Ես Վարդավանյանի չափ քաշ չեմ։